Սիրելի իմ ժողովուրդ, խոսում ենք գնարբուքի մասին, որը հրաշալի է մեր շնչառական օրգանները կարգավորելու, հազը թեթևացնելու համար։ Այն հրաշալի է ամբողջ օրգան համակարգերին, քանի որ ունի և հակավիրուսային, հակաբորբոքային հատկություն։ Եթե անմիջապես զգում եք, որ կոկորդում ինչ-որ խզոց կա և պետք է հիվանդանաք վիրուսային հիվանդությամբ, ապա գնարբուք անպայման արագ պետք է պատրաստել և խմել, ինչպես՝ մեկ թեյի գդալ չոր հումքի վրա լցնում ենք եռման ջուր 250 գրամ և սպասում 20-ից 25 րոպե, խմում կում-կում, հանգիստ։ Եթե իհարկե չունեք շաքարային դիաբետ, կարող եք մի փոքր մեղր լցնել համը ավելի հաճելի դարձնելու համար։ Իհարկե, իմ սիրելի ժողովուրդ, եթե խնդիրը կա, եթե բորբոքային վիճակ կա, պետք է անպայման դիմել բժշկի, որովհետև ժողովրդական բժշկությունը միայն օգնում է, իսկ բուժում է միայն բժիշկը։ Եթե ձեր դիմադրողականությունը ընկած է, անպայման պետք է կատարել որովայնի սոնոգրաֆիա, որպեսզի տեսնեք լյարդի ֆունկցիան ինչպես է, որովհետև եթե լյարդը մի փոքր մեծացած է կամ չափերը ճարպակալված, ապա այդ դեպքում անպայման պետք է բուժում կատարեք, որովհետև որովայնի խռոչը սոնոգրաֆիա անելուց հետո 3000 մոծում եք ու տեսնում եք, որ խնդիրը միայն գնարբուքով չի վերջանում, պետք է անպայման կատարվի բուժում։ Իսկ բուժում է միայն բժիշկը, սիրելիներս, ու ձեր դիմադրողականությունը ընկած է, հաճախակի եք հիվանդանում միկրոբներով, վիրուսներով, անպայման պետք է զանգահարել 010 500 560։